Հետ կթիտը գրաբր Չիլինգիրյանի TV շոուն։ You're watching the Robert Chilingirian TV show. Բարև ձեզ սիրելի դիտողներ։ Ուրեմն այսօր գուցեմ ձեզի խոսիլ երկի մասին, որը պիտի ցցնենք առաջին անգամ լալով տելևիզիոնի վրա։ Անշուշտ ես կնախնդրեմ, որ իմ շոուին վրա ցցնենք։ Երկ ուրեմն իմ վերջի CD-ի, TV-19 CD-ի ամենե նշանավոր երկերը մեգն է։ Երկի վերնակիրն է Polors Nuyn Hayn Enk։ Ուրեմն ասի իմ կրած երկերս մեգն է, թե եղանակը, թե ալ պարերը։ Գուզեմ սեզ գիչ մը դեղեգություն դալ, որ այս կաղապար ուրդեղ են մեջ դեղեգավ։ Ուրեմն գիտեք, չեմ կեր աշխարի ուրիշ երկիրները, բայց Լոս Անջելեսի մեջ, քիչ մը ասանք, ինչպես գիտեք արդեն ես սիրեմ միշտ իրականության մասին խոսիլ, Լոս Անջելեսի մեջ քիչ մը թշպախտապար դարբեր դեղե եկող հայերը իրարու հետ չեմ գրանցել համացան չեմ, բայց միշտ իրարու դարբերություն գտնեն, ոչ թե ամենը, բայց մասամբ։ Եվ ադիգա միշտ ինձի գնեղացն է այդ հարցը, որոշեցի, որ այդ նյութի մասին երկ մը կրեմ։ Ուրեմն նադոր համար երկի վերնակիրն է Polors Nuyn Hayn Enk։ Երկի մեջ պարզապես սկսե լիբանանեն, հայաստանեն, հունաստանեն, ֆրանսայեն, սուրիայեն, բաղդադեն, քուեթեն, բոլիսեն եւ այլն եւ այլն Polors Nuyn Hayn Enk։ Եվ դեղ մը գա, որ գսե ես Չիլինգիրյան, Թուն Աբաջյան, ինքը Սարկիսյան, Մույսը Բողոսյան, ընկերը Թոմասյան, Polors Nuyn Hayn Enk-յան։ Այսինքն կաղապարը այդ է, որ եթե մեր բեքգրաունդը եւ վերջը նայինք, այսինքն մեր սկիզբը նայինք, Polors գիտենք, որ նույն դեղ են եկած ենք, նույն մեծ հայրերը եւ մեծ մայրերը ունենք, նույն հայկական այրունը ունենք։ Ադոր համար ինչպես որ գիտեք, արդեն ես միշտ կսիրեմ գյանքի մեջ, այսինքն իրական բաներու մասին խոսիլ, որ իրական կբադահի եւ մարտիկ էքսպերիենս կնեն այդ բաները։ Ադոր համար որոշեցի աս երկ հորինել եմ մեջտեղ բերել։ Ուրեմն եկեք առաջին անգամ լալով դիտենք քեղեցիկ վիդեոմը։ By the way, ադա լսեմ, որ այս վիդեոն, որ պիտի դիտեք, նոր վիդեոն մնե, դիտենք վիդեոն եւ գվերատարնանք եւ գխոսինք վիդեոյի մասին։ Polors Nuyn Hayn Enk։ Բաղդադ է, Քուեթ է, Բոլիս է, Հունաստան է, Ռումանիա է, Բուլղարիա է, Ֆրանսիա է, Իտալիա է, Հնդկաստան է, Չինաստան է, Polors Nuyn Hayn Enk է, Մենաշատին է, Ուրուգվայ է, Բրազիլ է, Եգիպտոս է, Իսպանիա է, Մադրիդ է, Մոսկվա է, Սիդնի է, Մելբուրն է, Աֆրիկա է, Կանադա է, Հոլանդա է, Շվեյցարիա է, Polors Nuyn Hayn Enk Հայաստան են, Բարսեստան են, Սուրիա են, Բաղդադ են, Քուեթ են, Բոլիս են, Հունաստան են, Ռումանիա են, Բուլղարիա են, Ֆրանսիա են, Իտալիա են, Հնդկաստան են, Չինաստան են, Polors Nuyn Hayn Enk է, Մենաշատին են, Ուրուգվայ է, Բրազիլ է, Եգիպտոս են, Իսպանիա է, Մադրիդ են, Մոսկվա է, Սիդնի է, Մելբուրն են, Աֆրիկա են, Կանադա են, Հոլանդա են, Շվեյցարիա են, Polors Nuyn Hayn Enk է, Հայաստան են, Բարսեստան են, Սուրիա են, Բաղդադ են, Քուեթ են, Բոլիս են, Հունաստան են, Ռումանիա են, Բուլղարիա են, Ֆրանսիա են, Իտալիա են, Հնդկաստան են, Չինաստան են, Polors Nuyn Hayn Enk է, Մենաշատին են, Ուրուգվայ է, Բրազիլ է, Եգիպտոս են, Իսպանիա է, Մադրիդ են, Մոսկվա է, Սիդնի է, Մելբուրն են, Աֆրիկա են, Կանադա են, Հոլանդա են, Շվեյցարիա են, Polors Nuyn Hayn Enk է, Չինգիրյան եւ Աբաջյան, Մեկը Սարկիսյան, Մույսը Հակոբյան, Իկա Արտինյան եւ Քազանջյան, Polors Nuyn Hayn Enk, Յան, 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 Polors Nuyn Hayn Enk, Yani yani Polors Nuyn Hayn Enk Polors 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 Polors
Armenia e Baghdad e Kuwait e Polors Nuyn Hayn Enk România e Bulgaria e Franța e Italia e Kazakhstan e China stane Polors Nuyn Hayn Enk Menașa fine în Uruguay e Brazil e Kiptos e Spania e Madrid e Moscova e Sydney e Melbourne e Africa e Canada e Olanda e Svizzeria e Polors Nuyn Hayn Enk Mane haia stane Barca stane Suria e Baghdad e Kuwait e Polors Nuyn Hayn Enk România e Bulgaria e Franța e Italia e Kazakhstan e China stane Polors Nuyn Hayn Enk Menașa fine în Uruguay e Brazil e Kiptos e Spania e Madrid e Moscova e Sydney e Melbourne e Africa e Canada e Olanda e Svizzeria e Polors Chilingirian, Kabolosia, Wisamarkaria, Yevnalchaya, Anbegadakisia, Yevkasvaria, Wisamanugia, Anadikechisia, Gerabarsumia, Yevkrikoria, Adipapasia, Anievhosepia, Wisakalaja, Yevkhantiria, Sunni Yan Tunur degen egades Polors Nuyn Hayn Enk Tunur degen egades Polors Nuyn Hayn Enk No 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 Tunur degen egades Polors Nuyn Hayn Enk Tunay ches yes ay Polors Nuyn Hayn Enk Yes ay chem ikal ay Ատեղ է նեգով հայչը, ասեղ է նեգով հայը Հոնդրե նեգով հայը, մույսա հայչը Հորս նույն հայն է Հայաստան է, Բարսկստան է, Սուրիա է, Բաղդադ է, Կուվեյթ է, Պոլիս է, Հունաստան է, Ռումանիա է, Բուլղարիա է, Ֆրանսիա է, Իտալիա է, Կազախստան է, Չինաստան է, Պոլորս Նույն Հայն Ենք, Մենաշանտին է, Ուրուգվայ է, Բրազիլ է, Եգիպտոս է, Իսպանիա է, Մադրիդ է, Մոսկվա է, Սիդնի է, Մելբուրն է, Աֆրիկա է, Կանադա է, Պոլանդ է, Սվիցարիա է, Պոլորս Նույն Հայն Ենք, Հայաստան է, Բարսկստան է, Սուրիա է, Բաղդադ է, Կուվեյթ է, Պոլիս է, Հունաստան է, Ռումանիա է, Բուլղարիա է, Ֆրանսիա է, Իտալիա է, Կազախստան է, Չինաստան է, Պոլորս Նույն Հայն Ենք, Մենաշանտին է, Ուրուգվայ է, Բրազիլ է, Եգիպտոս է, Իսպանիա է, Մադրիդ է, Մոսկվա է, Սիդնի է, Մելբուրն է, Աֆրիկա է, Կանադա է, Պոլանդ է, Սվիցարիա է, Պոլորս Նույն Հայն Ենք, Հայաստան է, Բարսկստան է, Սուրիա է, Բաղդադ է, Կուվեյթ է, Պոլիս է, Հունաստան է, Ռումանիա է, Բուլղարիա է, Ֆրանսիա է, Իտալիա է, Կազախստան է, Չինաստան է, Պոլորս Նույն Հայն Ենք, Մենաշանտին է, Ուրուգվայ է, Բրազիլ է, Եգիպտոս է, Իսպանիա է, Մադրիդ է, Մոսկվա է, Սիդնի է, Los Angeles-ի նոր դարվա ամենաջողջ աշկերույթ պարահանդեսը, ցեզի համար պիտի երգեմ ես Ռոբերտ Չիլինգիրյանը, իմ նոր և հին լավագույն երգերես։ Տեղի պիտի ունենա նոր դարվա գիշեր New Year's Eve, չորեքշաբթի դեկտեմբեր 31-ին երեկոյան ժամը 9-ին, շքեղ և շատ քեղեցիկ կլենդելի MGM սրահի մեջ։ Դոմսիքին միայն և միայն $65, այո ճիշտ լսեցիք, $65, ներառյալ շատ ճոխ մեզը և արադ ընթրիք, դեղերը սահմանապագեն և դոմսերը գծախվին շատ արագ, հերացանեցեք այսօր և ապահովեցեք ձեր դեղերը, New Year's Eve party with me, Robert Chilingirian, be there! Robert Chilingirian եւ նվակախումբ հայերեն եւ միջազգային երգեր գնակ հրավիրել ծեր հաջորդ ուրախ արիթին համար Los Angeles-ի եւ Ամերիկայի Polor նահանգներում մեջ Սիրելիներ եթե գուզեք Christmas-ի քիշեր քեղեցիկ շոթ իդել համով ջաշեր ուդել եւ անընդհատ բարել ուրեմն հրամեցեք Mission Hills Արարատ հոմի դոկմեջյան սրա, ուր բիդի վայլեք նույն քիշերը, նույն պեմի վրա, Ռոբերտ Չիլինգիրյան և Ջոզեֆ Գրիգորյան. For the first time ever, two stars, same night, same stage, առաջին անգամը լալով, արատ աղանդերներ, և ընթրիք, հերացայնեցեք այսօր ծեր դեղեր ապահովելու համար, Christmas Eve party, December 24th, 9 p.m. د
This program is sponsored by Alexander Pro Video. For all your video production needs, please visit alexanderprovideo.com. Բարի եկած եք սիրելի դիտողներ։ Ուրեմն այսօր գուզեմ սեզի խոսիլ իմ երկերեն մեգում մասին, որը բավական սիրված է մեր ժողովրդի կողմանեն, եւ սեզի գուզեմ բացատրել այդ քաղաքարի ինչպես մեջտեղ է գա։ Ուրեմն երկի վերնակիրն է հայ օրիորդները, ավելի լավ ճանցված է իր վերնակիրեն թուրստ Արմինե Հերմինե անունով, ինչպես որ գրնալալ գիտեք, երկի մեջ ահակին հայ օրիորդներու անուններ գսեմ Արմինե, Հերմինե, Նարինե եւ Գարինե, Ռիփսիմե, Քրիստինե, Գայանե եւ Լուսինե եւ Լենա եւ Սետա եւ Ռիտա եւ Սիլվա եւ Այլան եւ Այլան։ Ուրեմն 1997 թվականին ես Նյու Յորքի մեջ կազմակերպեցի հայ գեղեցկուհիներու ծերնարկը, որը շատ մեծ հաջողություն կդավ, եւ քրեթե 1500 հոգի մարտիկ կային Marriott Hotel-ի մեջ։ Ուրեմն ահակին հայ օրիորդներ մասնակցեցան Ամերիկայի բոլոր նահանգներեն, եւ անշուշտ ներգայացուցիչ ես էի, եւ ինչպես կսեն հոստը ես էի ծերնարգին։ Ուրեմն երբ որ այդ բոլոր գեղեցկուհի օրիորդները դեսա եւ պեմ հրավիրեցի եւ իրենց մասին խոսեցանք, ուղագի միտքս այդ քաղափարը եկավ, երբ որ Լոս Անջելես վերադարձա իմ 13 եւ 14 WCD-ի մեջ, որոշեցի, որ երկ մանեմ այդ թեմայի մասին, եւ երկին վերնակիրը թրինք հայ օրիորդները, ուրեմն երկին մեջ ինչպես որսի փուն քաղափարը օրիորդներու անունները, օրիորդներու եւ դիկիններու, եւ բարերը գսեն Նոեմի եւ Սալփի, Ռոզմերի եւ Նատալի, Հայգանուշ, Վարդանուշ եւ Սիրանուշ եւ Անուշ, Նայերի եւ Սոսի, Մակրուհի եւ Արաքսի, եւ Նվարդ եւ Զվարդ եւ Սիրվարդ եւ Ալվարդ, Եղսապետ, Էլիզաբետ եւ Անետ եւ Ժանետ։ Բոլորից սիրունը մեր հայ օրիորդներն են, մեր հայ օրիորդները գեղեցկուհիներն են, իտալացին ունի, ֆրանսացին ունի, բայց հայ օրիորդները եւ դիգինները գեղեցկուհիներն են։ Ուրեմն դիտենք երկը, քիչ մհին երկեր ես մեկն, այսինքն վիդեոկլիպը աչափ զորավոր վիդեոկլիպ մնի չէ, բայց հիշենք, որ քրեթե 10 տարի առաջ նկարված է։ Դիտենք երկը, հուսամսիրեք եւ կվերադառնանք։ Armenian
sana ye flora ye aida ye hasmi ye hasmi ye sadi ye anchi ye shade ye tune ye maki ye alabi Ayçırda ayak çıkan yankı bir hedemiş karne ayak çıkan serom ne tune ayçırda ayak çıkan yankı bir hedemiş karne ayak çıkan kolorit siruna her hayor yor nerde her hayor yor nerde kedem suhinder idalar sinuni toransa sinuni ayçayor yor nerde kedem suhinder Anahid Markarid, Yip Maret, Yip Jared, Yip Kohar, Yip Baitar, Yip Alis, Yip Elis, Armine, Hermine, Narine, Yip Karine, Ripsine, Kristine, Kayane, Yip Musine. Los Angeles-ի Նորդարվա ամենե ջող ճաշկերույթ պարահանտեսը, ծեզի համար բիդի երկեմ ես Ռոբերտ Չիլինգիրյանը, իմ նոր և հին լավակույն երկերես։ Դեղի բիդի ունենա Նորդարվա կիշեր New Year's Eve, չորեք շապտի տեկ դեմպեր 31-ին երեգոյան ժամը 9-ին, շկեղ և շատ կեղեցիկ կլենդելի MGM սրահի մեջ. Տոմսիքին միայն և միայն $65, այո ճիշտ լսեցիք, $65, ներառյալ շատ ճոխ մեզը և արդ ընթրիք։ Դեղերը սահմանապակ են և դոմսերը գծախվին շատ արագ։ Հերացանեցեք այսօր և ապահովեցեք ձեր դեղերը։ New Year's Eve party with me, Robert Chilingirian. Be there! Robert Chilingirian եւ նվակախում հայերեն եւ միջազգային երգեր նա հրավիրել ծեր հաջորդ ուրախարիտին համար Los Angeles-ի եւ Ամերիկայի Polors Nuyn Hayn Enk-ում մեջ Սիրելիներ եթե գուզեք Christmas-ի քիշեր քեղեցիկ շոթի դել համով ջաշեր ու դել եւ անընդհատ բարել ուրեմն հրամեցեք Mission Hills Ararat Homi Dökmecian Sera Urbi Divaylek Nuyn Kişere Nuyn Pemivara Robert Chilingirian Yev Joseph Krikorian For the first time ever Two stars, same night, same stage Arachin Ankam Lalov Arat Agan Terner Yev Entrik Heratsaynetsek Aysor Tser Degher Abahovelu Hamar Christmas Eve Party December 24th 9 p.m. This program is sponsored by Alexander Pro Video. For all your video production needs, please visit alexanderprovideo.com. Ռոբերտ Չիլինգիրյանի նոր CD-ն գրնակ գտնել ծեր շրջանի բոլոր խանութներեն։ Ռոբերտ Չիլինգիրյանի նոր CD-ն գրնակ գտնել ծեր շրջանի բոլոր խանութներեն։
barkët albet ke koces Ete koskit të nes Me gami së sirmet nari e rivjer gar al khafsutir Robert Chilingirian nor sidin gërnak kët në cër shërçani polor khanut nëren Los Angeles-i Nordarva ammene gjoh qashkeruit para hantese, se zi amar bidi jerkem jes Robert Chilingirian, im nor jev hin lavakyn jerkeres,
դեղի պիտի ունենա նոր դարվա գիշեր New Year's Eve, չորեք շաբթի տեկտեմբեր 31-ին երեկոյան ժամը 9-ին, շքեղ և շատ կեղեցիկ կլենդելի MGM սրահի մեջ, տոմսիքին միայն և միայն $65, այո ճիշ լսեցիք $65, ներառյալ շատ ճոխ մեզը և արդ ընթրիք, դեղերը սահմանապակ են և դոմսերը գծախվին շատ արագ, հերացանեցեք այսօր և ապահովեցեք ձեր դեղերը. New Year's Eve party with me, Robert Chilingirian. Be there! Robert Chilingirian եւ նվակախումբ հայերեն եւ միջազգային երգեր գնակ հրավիրել ծեր հաջորդ ուրախարիթին համար Los Angeles-ի եւ Ամերիկայի Polor նահանգներում մեջ Սիրելիներ եթե գուզեք Christmas-ի քիշեր քեղեցիկ շոթի դել համով ջաշեր ու դել եւ անընդհատ բարել ուրեմն հրամեցեք Mission Hills Արարատ հոմի դոկմեջյան սրա, ուր բիդի վայլեք նույն կիշերը, նույն պեմի վրա, Ռաբերտ Չիլինգիրյան և Ջոզեֆ Գրիգորյան. For the first time ever, two stars, same night, same stage, առաջին անգամը լալով, արատ աղանդերներ, և ընտրիք, հերացայնեցեք այսօր ծեր դեղեր ապահովելու համար, Christmas Eve party, December 24th, 9 p.m. Ուրեմն սիրելի ժողովուրդ, այսօրվա համար միայն այսքանը, հույսով եմ, որ մեր հետ լավ ժամանակ անցուցիք, կես ժամը, որ մեզի դրամատրեցիք, ահագին նորություններ հուսամ գրծածեզի բացատրել մյուզիկի մասին, Եվ պիտի խնդրեմ եւ հուսամ, որ եթե ժամանակը ունենաք եւ արի տները, մեր հաջորդ շոյին նույնպես մասնակցիք մեր հետ, ուր պիտի խոսինք նորեն դարբեր նյութերու մասին եւ պիտի հրամցնենք ահագին նոր եւ հին երգեր, վիդեոկլիպներ եւ այլն եւ այլն. Միմիևս շնորհակալություն, կտեսնեմ ինքան անգամ, բա-բայ. This program is sponsored by Alexander Pro Video. For all your video production needs, please visit alexanderprovideo.com.